Ինձ է սիրելի հետևորդներ, ինչպես եք, հուսով եմ բոլորդ լավ եք, ես նույնպես լավ եմ սիրելիներս այսօր շաբաթ է, գնում ենք խանութներով, շատ գործեր ունենք, շաբաթվա մեջ չենք կարողացել գնալ, քանի որ արդեն ասել եմ Կարենի գործը, որ փոխել են, էլ ժամանակը շատ չի լինում, որ ցերեկով գնանք խանութ, բնականաբար շաբաթ օրն են գնալու, այսօր էլ շաբաթ է, շատ ցուրտ է. Դրա համար գլխարկ եմ դրա դեմ ծմռայլ, տեսքով եմ սիրելիներս, դե ինչ, մի քանի խանութներ են գնալու տարբեր, կարծում եմ օրներս այնտեղ կանցկացնենք, նախաճաշել ենք ըստ ավանդույթի, նրբաբլիթները մի պատրաստել, դե արդեն ցույց չեմ տալիս, ու այսպես արագ իջնում եմ, արդեն ինձ սպասում է Կարենը. Կարծում եմ հանդիպենք խանութներում, անպայման կնկարեմ, դե ինձ սիրելիներս ի՞նչ անք. Աստիճաններով եմ իջնում, վերելակով չեմ իջնում, սպորտ եմ անում էլ, հավել էստեղ հարմար եմ միանալ ձեզ, թե չէ այնտեղ նաև, որ հանկարծ չընկնեմ, թե չէ այնտեղ մարդիկ են լինում, չեմ կարողանում նկարել, երկրորդ հարկից եմ իջնում, իջնում եմ առաջին հարկին, դե լավ կհանդիպենք խանութներում, առայժմ. Առաջին խանութը, որտեղ մենք կանգ առանք գնումներ անելու, դա նորաբաց միքս մարդ խանութն է, որը իդեպ մեր հայերի խանութն է և գտնվում է Վածինի փոքրիկ քաղաքում, ահա այն տարածքը, որտեղ գտնվում է այս խանութը, հասցեն կարող եք կարդալ և շատ մոտել իր քաղաքից, երկու առաջ են ընդամենը բացվել այս խանութը, տոնական տեսեկարարողություն են արել, ափսոս որ ես չեմ մասնակցել, մուտքը շատ հաճելի էր, կոգիկ մաքուր, առաջ անցնենք, ո, տեսեք ինչքան մեծ խանութ է սիրելիներս, ինչքան լուսավոր խանութ է, իհարկ է նմանատիպ խանութներ կան լիլքաղաքում, բայց անգամ փոքրեն ընտրություն չես կարողանում անել, ես սիրում եմ, երբ մեծ է լինում խանութը, և մտնում ես, ինչ անհրաժեշտ է, ինչ տեսականի, մի աժամանակ գնումներ ես անում և դուրս գալիս, տեսականիները տարբեր են, կա սննդամթերք, նման պարագաներ կային, խոհանոցի աքսեսուարներ կային, բացիկներ էր, որ շատ հետաքրքիր էր, տեսեք ինչքան մեծ շարքերով գեղեցիկ դասավորված են բոլոր ապրանքները, կա հայկական տեսականի, ահա, կա ռուսական, որոնք մեր քիմքին շատ հարմար են, չէ, մենք սիրում ենք նման սննդամթերք ուտել, քանի որ սովոր ենք այդ համերին, բացի դրանից բավականին մատչելի են, եթե փորձենք համեմատել նույն ապրանքները ֆրանսիական խանութների գների հետ, ապա կհամոզվենք, որ այստեղ մենք նաև շահում ենք կրկնակի, թե համը, թե գինը, իսկ անտարբեր անցնել այս պահածոների մոտով անհնար է, հատկապես վարունգի, լոլիկի, չէ, մարինատների կողքով, տեսեք ինչքան գեղեցիկ շարված են, իսկ ձկների բաժնում, ես կանգ եմ առնում, մանրամասն ձեզ ցուցադրում եմ և ինքս էլ հիանում եմ թե տեսականի վրա, թե գների, այո, տեսեք, թե ինչ զեղջեր են անում, փաստորեն նորաբաց խանութում հենց առաջին օրը զեղջեր են անում, իսկ ապխտած ձկների ինչքան տեսականի կա, ահա տեսեք սիրելիներս, հիացեք և վասքով դեպի այս խանութը, լիլ քաղաքից ավտոբուս էլ է գնում, եթե դուք չունեք մեքենա, կարող եք ավտոբուսով էլ գնալ, այնպես որ չեմ կարծում, որ կգտնվի մեկ հայ, որ անտարբեր կմնա այս խանութից, տեսականին մսերի, ամեն ինչ կար, սառնարաններում կար նաև խաշ, հայկական քյուֆթա, քյավառի կամ իջմիածնի, ինչպես ուզում եք անվանել, մի խոսքով, պանիր հայկական, տեսեք սառնարանները լիքն են, ձկներով էլի, ձուկը շատ առողջարար է և եթե այսքան մատչելի է, ուրեմն պետք է շաբաթվա մեջ ամեն օր էլ ձուկ ուտել, համաձայն եք, տեսեք ամեն ինչ կա սիրելիներս, դե արդեն չկրկնվեմ, որ գներն էլ շատ մատչելի են, հիմա անցնում եմ մրգերի և բանջարեղենի բաժին, այս խանութը առանձնացավ իր կոկիկությամբ Եվս, և շատ հաճելի էր, որ ամեն բաժին այսպես առանձին ընտրված էր։
Հուսով եմ ժամանակի ընթացքում այս մրգերի կողքին իրենց տեղը կգրավեն նաև մեր հայկական մրգերը, մեր ծիրանը, նուրը, մի խոսքով ինչը, որ հնարավոր է ներկրում անել, սիրելի հետևորդներ, հիացած էի այս խանութի անձնակազմի ջերմությամբ, կարծես թե գտնվեի Հայաստանում, իրոք անկեղծ եմ ասում, այնքան ջերմությունը զգացի, այնքան հաճելի էր, շատ ականջահաճո էր, երբ հայերեն էիր լսում, երբ դու հարց էիր տալիս, քեզ պատասխանող կար, եւ այնքան ջերմ էին պատասխանում, որ անգամ շտապում էինք, սակայն չէինք ուզում խանութից դուրս գալ, ահա տեսեք կանաչիների տեսականին, ինչքան լավ կապեր էին, հիմա ես մոտիկի ձեզ ցույց կտամ, եւ ինքն է հետ կհամոզվեք, մաքուր, այսպես համեմ եւ մեծ խոշոր կապ, մի խոսքով նույնիսկ այ նման օրացույցի հանդիպեցի, ամեն ինչ կար այս խանութում, էլ գազարի քերիչ, կորեական աղցաններ պատրաստելու համար նման քերիչով ենք անցկացնում գազարը, շատ հարմար քերիչներ են, տեսեք խոհանոցային պարագաներ են, շատ շատ օճառներ, ներքևում էլ կացաններ, վերևում էլ դոմինո, ձմեռային երեկոները կարող եք անցկացնել դոմինո խաղալով։ Քաղցրասերների համար էլ հատուկ ստեղծված է կոնֆետների նման շատ տեսականի, բոլորը ռուսական արտադրության էին, շատ թարմ էին բնականաբար, հուսով են Grand Canyon-ը տեղ կզբաղեցնի այստեղ, քանի որ ես սիրում եմ, իսկ խանութի անձնակազմը սիրով բոլորին ընդունում էր, համ տեսել էր տալիս, որպիսի կողնորշվեր, թե ինչ գնում անես, քանի որ չգիտենք, որը ինչ համի կլինի, մեզ դուր կգա, թե ոչ, այս կողմում էլ շնորհավորում ենք կոնյակ է լցված գինի և շամպայն, ես շնորհավորում եմ նորաբաց խանութը և ցանկանում եմ մեծ հաջողություններ։ Խանութը և շամպայն խմենք։ Շնորհակալ ենք։ Ախտակար համեղան, շատ լավ խանութասիրելիներս, կարող եք հաճախել, ամեն ինչ կա, եւ շատ համեղ, լրիվ փոսարկել եմ, այնպես որ համեցեք Վածինի։ Միքս մարդ խանութին հրաժեշտ տվեցին և ուղևորվեցին դեպի Ղոնգ քաղաքը, որտեղ կա առևտրի մեծ կենտրոն, մենք բազմից ենք եղել այստեղ, ես ունեմ վլոգներ, կարող եք նայել, ուրեմն հետաքրքիր է այսօր ընդամենը մի քանի խանութ, որոնցից առաջինը դա կահույքի բաժինն է, կոնկրետ բազմոց մաճակալ տարբերակով, արդեն քանի շաբաթ է մենք փնտրում ենք, լինում ենք իտալական Պոլտրոն սոֆա խանութում, մեր ցանկացած մոդելը դեռ չեն գտնում, անկեղծ ասած ուղակի փնտրում ենք, թե պետ այստեղ կարելի է պատվիրել, 10 շաբաթվա ընթացքում գալիս է բազմոցը, կտորն ես փոխում, նաև հատակի այս գորգերը կա, դե գորգ հետո կառնենք, մինչև բազմոցը չգնենք, գորգը բնականաբար չեն գնի, այսպես փնտրում ենք, նայում ենք, սիրելիներս, դուք էլ կարող եք ինձ հետ նայել, քանի որ կարծում եմ շատ կանանց հատկապես կհետաքրքրի բազմոցի տեսակները, մոդելները, գները մատչելի չեն, բայց կարող ես ամեն ամիս վճարել այդպես, ամեն ինչ կա մի խոսքով ճաշակով է և գույների բազմազան ընտրություն է, որ մեկը որ հավանում ենք մի տեսակը որպես բազմոց մահճակալ կոշտ է լինում, ուզում ենք այնպես լինի, որ թե նստելիս փափուկ լինի, թե հենց որպես մահճակալ օգտագործելիս, այնպես որ երեքը մեկում ենք փնտրում, ահա նման տարբերակել է նաև հետաքրքրում, բայց սրանք փակվելուց հետո մի տեսակ կոշտ են լինում, մի խոսքով սիրելիներս դուք նայեք, որը որ կհավանեք կարող եք գրել մեկնաբանություններում, իզ ես ձեզ չխանգարեմ։
Կոշիկի բեսոն հսկա սրահը միշտ լիքն է նորություններով։ Ամեն անգամ մի նոր բանով կարող է զարմացնել։ Տեսեք այսօր էլ ինչքան երկարաճիտ կոշիկներ կան, տարբեր գույների, մոդելների, բայց ցավոք զեղչեր չկան։ Եվ տեսեք ձեր երկրներում էլ են նույն մոդելները, թե ոչ կարող եք արձագանքել գրել մեկնաբանություններում։ Մի խոսքով այսօր այս կոշիկի բաժնում ուսումնասիրություններ ենք ուղղակի անում, կարիք չունեմ որևէ բան գնելու, իսկ սա շատ դուրս եկավ, անկեղծ ասած, կգրեք, տեսնեմ ձեզ էլ դուր եկավ։ Դե իհարկե այստեղ ապրանքանիշները տարբեր են և բարձր այդպես ֆիրմայի տեսականի է ներկայացված, որ կարող է նաև նույն խանութից տամաղիսը կոնկրետ կամ էր մոտ, բայց նույն տեսական ինչի, ինչ-որ էստեղ եմ ես հանդիպում։ Իտալական կոշիկներ են ես իտալական, սրանք մատչելի են, վատ չեն։ Ամեն դեպքում հետաքրքիր է, չէ, անտարբեր չես կարող անցնել, սկզբում էլ պայուսակների տեսական էր դրված, շատ մարդ կար, հավաքված չնկարեցի։ Մի խոսքով, սա էլ բեսոնը սիրելի հետևորդն էր, այստեղից էլ դուրս գանք, մտնենք մեկ ուրիշ խանութ, տեսնենք ինչ կա, և արդեն պատրաստվենք գնալ տուն, շուտով կմտնի։ Մտանք այս խանութն էլ, այստեղ բազմից սենգելի եղել, ես գնումներ էլ եմ արել, խորամանկ բիզնեսի քայլ էին արել, գրած էր 50% զեղչ, բայց տակը մանր տառերով գրած էր, որ երկրորդ ապրանքանիշն է 50% զեղչով, այնպես որ ուղղակի այսպես կնայեմ, տեսնեմ որն է լավը, ինչ է, գները եթե հնարավոր է ցույց կտամ, և դուրս կգանք, շալվար էի ուզում, ծմերային շալվար եմ նայում, բայց հլը իմ ուզածը չեմ գտնում, ուզում եմ վիլվետից լինի, եթե չէ, ապա տակ լինի, մի խոսքով սա էլ խորամանկ քայլը, տեսեք վերևում այդպես գրված էր։ Սիրելի հետևորդներ, արդեն տանենք, արագ օրվա ուտեստը պատրաստեմ,
Տավարիմս ով կոտլետներ եւ կարտոֆիլ եմ տապակում։ Տեսեք, ինչ ախորժելի է, ձեզ մոտիվացիա եմ տալիս, արագ պատրաստեցի։ Հիմա ուտենք ու ես ձեզ ցուցադրեմ իմ գնումները։ Եգիպտացորենի ձողիկներ տարբեր համերի, կվասը, լիմոնադը, թարխունի, թուփը, խաղողի, մարինադ լոլիկի, երկու տեսակի բադրջանի խավիար, մեկը կծու, մեկը ոչ, վերմիշել, պանիր, եփած բազուկ, սառեցված ձուկ, էլիեժան է շատ, վաֆլի, խտացրած կաթեր տարբեր տեսակի, կաթնաշոր, խաշ հրազդանի եւ վարունգի մարինադ, տանց, խնձոր, խնձորը ժանգոտն է, ուղղակի այստեղ մի քիչ շատ է, կարմիր շատ համեղ խնձոր է, սող, կարակ, ժելատին, ապխտած ձկների այս երկու տեսականին վերցրեցի եւ նրբերշիկ, էլի ենք ինչ-որ կարծեմ բան վերցա, հա, խինկալի, վրացական տեսականի կար փաստորեն, երշիկ եւ սալ, որոնք արդեն մենք այնտեղ համտեսել էինք եւ այդպես վերցրեցինք։ Լավ աշը բնականաբար, շատ համով է այս սևանինը, ջիգյար կամ թոք եւ հավի կրծքամիս։ Կոնֆետների տեսակներից էլ սրանք ընտրեցինք, կարամելային այս տեսակները, շոկոլադե կոնֆետներից էլ այս տեսականիները գնեցինք, տարբեր տոպրակների մեջ են, քանի որ գները տարբեր են, չեմ հիշում ինչքան են։ Իմ սիրած տեսականին ծիծեռնակներ կան, ինձ նման սիրողներ գրեք, մեկնաբանություններում կիմանամ։ Եվ նմանատիպ կոնֆետներ են ինձ դուր գալիս, իհարկե սրանք ռուսական էին։ Մյուս խանութից կատարեցինք հետևյալ գնումները, էլի կոնֆետ եւ այս տուփերը, արկղեր, արկղիկներ կարելի ասել, շատ հարմար են, սառնանի մեջ ենք դնում, հատկապես բանկաները կամ այդպես առանձին ինչ-որ կա, հավաքական դնում դասավորում են գեղեցիկ շամպուն, աղիբո կոնֆետի այս տեսականին, թորնիկներից համար էր, ֆրանսիական այս կոնֆիտյորը եւ նոր տարվա այս դեկորը, ահա այսքանը։ Բարի լույս սիրելի հետևորդներ, այսօր արդեն կիրակի առավոտյան է, արթնացել եմ եւ տեսա, որ ձյուն է գալիս, մեզ մոտ առաջին ձյունն է, որը շատ հաճելի է, չգիտեմ կնստի, թե պետ մեզ մոտ երբեք ձյունը չի նստում, բայց ամեն դեպքում երևի թե բոլոր երկրներում էլ առաջին ձյունը սպասելի է եւ հաճելի է, ահա սկսեց արդեն մի քիչ տեղումները շատանալ, բայց տանից դուրս եմ գալու, չգիտեմ կշարունակվի ձյունը տեղալ թե ոչ, արդեն տեսեք ինչքան ձյուն է նստել, գեղեցիկ է, չէ, հաճելի երկ եկավ միտքս, ձյունը գալիս է դանդաղ, ձյունը իջնում է հանդարտ, Ռուբեն Հախվերդյանի երգն է հնչում ականջներիս մեջ, բայց ցավոք չեմ կարող երգել ձեզ համար, եվս մի հաճելի խորուրդ ձեզ, առավոտյան սոված փորին կարող եք երկու ճաշի գդալ դդմի սերմը խառնել մեկ ճաշի գդալ անարատ մեղրի հետ և ուտել ճիճվաթափության համար, քիմիական հաբերը այդքան օգուտ չեն տալիս, 3 առավոտ նման ձևով խառնում եք, ուտում եք, սոված եք մնում մի քանի ժամ, որից հետո խաշած կարտոֆիլ կամ խաշած մակարոն, այդպես 3 օր առանց յուղոտ սնունդի, առանց քաղցրի ապրում եք և ճիճվաթափությունը շատ լավ կատարվում է, ազատվում եք նաև փկվածությունից, աղեստամոքսային տրակտի մակաբույծներից, շատ լավ ժողովրդական մեթոդ է, ինչպես նաև վիտամինային պաշար է դդմի սերմը, 4 հաց ունեի, գիտեք դեն չեմ նետում ես հացը, պատրաստեցի արագ բրուսկետա, ահա տեսեք, այսօր այս տարբերակով եմ պատրաստում, ես ունեմ տարբերակ, հղումը կթողնեմ կնայեք, և կարելի է բրուսկետան ուտել թանով սպասների ապուրների հետ, ինչու չէ նաև ճաշերի հետ,
Երկրորդ կյանք ենք տալիս հին հացին ավելի համեղ տարբերակով։ Ահա, այսօր վաուտեսն էլ էսպես։ Էլի մոտիվացիա եմ ձեզ տալիս։ Բարի լույս սիրելի ժողովուրդ, հուսով եմ բոլորդ լավ եք, ես նույնպես լավ եմ։ Կիրակի օր է արդեն այսօր, ձյուն է գալիս, գնում եմ ունքերս հանելու, յաուներս սարքելու, կիրակի օրով, այսօր է շատ հարմար օր, չնայած եղանակը շատ վատ է, այդ է դմեր է էլի, ցուրտ չի արդեն, որ ձյունը գալիս է, իհարկե դե մեզ համար շատ ցուրտ է, մինուս երկուս է կարծեմ, մի խոսքով կիրակի օր մարդ չկա, թեթև հանգիստ է քաղաքը, գնալու եմ մետրոյով, հիմա գնում եմ մետրո նստեմ, տեսնեմ մետրոն կլինի, հուսով եմ կլինի, այդ ուղությունը մեկ լինում է, մեկ չի լինում, մի խոսքով սիրելիներս, ես էլ այսօրվա օրը, առայժմ կհանդիպենք. Կարողալու սիրելի հետևորդներ, մի քանի գնումներ եմ արել, հիմա իջնեմ մի վրոշ է, ընդեղ էլ գնում անեմ ու գնամ տուն, վերջացեցի գործը շատ արագ, որոշեցի խանութը դեմ, կիրակի օրերը արդեն խանութները բաց են, ծննդյան տոներից առաջ բոլոր խանութները բաց են, ես շատ լավ էր. Ենք ժողովուրդ ջան, ասում են մարդ չկա, լրիվ ժողովուրդը, խանութում էին ու այսօր մեր լիլ քաղաքի ֆուտբոլի թիմը խաղուն էր, լրիվ մետրոն էլ այդ ժողովուրդն էին, հիմա էլ դուրս եկա, հերթ էր, բոլորը ծննդյան տոների նվերներ են գնում, այստեղ դա շատ կարևոր է, ընդունված է, մի խոսքով ոնց որ տես վլոգը ստացվեց առևտրի խանութների գնումների վլոգ, գնամ տուն ցույց կտամ թե ինչ գնումներ արեցի եւ կավարտեմ վլոգս, լավ մնացեք, առողջ եղեք, մնացեք ինձ հետ, առայժմ, պաչիկներս բոլորի ձեռքերս զբաղված են, լավ մնացեք. Վերջապես գնում եմ տուն, վայել է երեկոյան լիլը, տեսեք լույսերի մեջ ինչքան գեղեցիկ է, չէ, հեքիաթային է թվում, նույն քաղաքը ցերեկով լրիվ ուրիշ տեսք ունի, երեկոյան լույսերով ավելի գեղեցիկ է, ահա այնտեղ էլ վաճառում են Սուրբ Ծննդյան տոների համահունչ ուտելիքներ, դե ես թեքվեցի դեպի տուն, ահա այսօրվա փոքրիկ գնումները, դեմքը մաքրելու ջուր, իվրոշեից վերցրեցի եւ իդանսի նման դեզոդորոնտները, իմ միջայլոց Ֆրանսիայում շատ թանկ է, իմ ընկերուհին Իսպանիայում գներն ասում էր, այսօր մտա իվրոշե եւ համեմատում եմ, տեսնում եմ, որ մեզ մոտ թանկ է ավելի, սրանք էլ իբր նվեր տվեցին, գնեցի նաեւ ատամի խոզանակ, այս պեչենին գնեցի ավելի շատ տուփի համար, սրանով չիզքեյք կպատրաստեմ եւ վարունգ եւ նեխուր, գիտեք առանց նեխուրի ես չեմ կարողանում, այն շատ առողջարար է, դե ինչ ցտեսություն կհանդիպենք։